իրականացման ժամանակը վերականգնենք։ Սելյա այնակիցներ, բյուջեն հաշվապահական փաստաթուղթ չէ։ Բյուջեն տվյալ տարվա կարևորագույն քաղաքական փաստաթուղթն է, որը թվերի լեզվով արտահայտում է կառավարության քաղաքական առաջնահերթությունները։ Խոսքը չի վերաբերվում կառավարության լոկ տնտեսական քաղաքականությանը, այլ ներառում է պետական կառավարության ամբողջ սպեկտրը։ Բյուջեն նաև խոստում է, ինչ է կառավարությունը խոստանում անել և ինչ արդյունք է խոստանում ապահովել։ Այս ծանոթությամբ հաստատ դաշինքը վերլուծել 2023 թվականի պետական բյուջեի նախագիծը։ 23 թվականի պետական բյուջեի նախագծով կառավարությունը պլանավորում է շուրջ 26 տրիլիոն դրամը ծախսել հետևյալ հիմնական ուղղություններով. առողջապահության նախարարություն 6%, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն 10%, աշխատանքի և սոցիալական հարցերի 25%, տարածքային կառավարման 12%, պաշտպանության 20%, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության 1% և ոստիկանություն 3%. Թվում է, թե Բաշխումը համապատասխանում է Հայաստանի առջև ծառացած այսօրվա մարտահրավերներին։ Բյուջետային ծախսերի զգալի մաս ուղղում է երկրի պաշտպանությանը և հայաստանցիների սոցիալական պաշտպանությանը։ Խոստովանենք, որ 5 տրիլիոն դրամը պաշտպանության իրոք տպավորիչ է։ Բայց որպեսզի հասկանանք այս 5 տրիլիոն դրամի հետևում ինչ է թաքնված, նայենք, որ այս տարվա բյուջեով, երբ պաշտպանության նախարարության տրամադրվել էր մոտ 370 միլիարդ դրամ, գոնե ֆինանսների նախարարության կայքում տեղադրված ինտերակտիվ բյուջեով երևում է, որ ծախսվել է ընդամենը 169 և 668 միլիարդ դրամ։ Մինչև տարվա վերջ դեռ պետք է ծախսվի 198 միլիարդ դրամ։ Ամեն դեպքում բավարար է արդյոք այդ միջոցները, հաշվի առնելով զինտեխնիկայի ընկորուստները, որ մենք ունեցել ենք 44-րդ պատերազմի ընթացքում, ինչպես նաև այն հանգամանքը, որ այնտեղ, որտեղ դեռ 2 տարի առաջ խորը թիկունք էր, այժմ ռազմաճակատային գիծն է, որը պետք է պատշաճ կերպով կահավորել։ Համոզված ենք, որ բավարար չէ։ Պետք է նաև հաշվի առնենք, որ բյուջետավորումը, նույնիսկ բյուջետային միջոցների իրացումը դեռ չի նշանակում ռազմական պոտենցիալի վերականգնում կամ մեծացում։ Չմոռանանք Սու-30 օդանավերը, որոնք ոչ մի վայրկյան չմասնակցեցին ոչ 44-րդ պատերազմին, ոչ Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ ոսոխի հարձակումները կասեցնելու համար։ Խոսելով բյուջեի մասին, ես շեշտեցի, որ բյուջեն արտահայտում է կառավարության քաղաքական առաջնահերթությունները։ Եկեք ընդունենք, որ մի երկրում, որը կանգնած է գյուղատնտեսական սպառնալիքի առջև, չի կարող Երևանի կենտրոնում ծառայություն իրականացնող պարեկն ավելի բարձր աշխատավարձ ստանալ, քան սահմանին ծառայություն իրականացնող զինվորականը, ով ամեն օր նայում է մահվան աչքերին, ով կյանքի գնով պատրաստ է դիմագրավել թշնամու առաջխաղացումը։ Քավլիցի մենք չենք ասում, որ պարեկը պետք է ցածր աշխատավարձ ստանա, մենք ասում ենք, որ զինվորականը պետք է ստանա արժանի վարձատրություն։ Եվ վերջի ընդունենք, որ մի երկրում, որը իրեն հրճակել է ժողովրդավարության բաստիոն, ոստիկանության և պետական պահպանության ծառայության բյուջեն չի կարող ավելի շատ լինել, քան էկոնոմիկայի և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հատկացված բյուջեն։ Բայց ամեն կառավարություն ունի իր առաջնահերթությունները։ Անդրադառնանք բյուջետային ամենամեծ ծախսային հոդվածին, սոցիալական ծախսերին։ Կառավարությունը հպարտորեն հայտարարում է, որ մինիմալ աշխատավարձերը բարձրացնելու 75-75,000, իսկ կենսաթոշակներին ուղղվող ծախսերն ավելացնում են 25,2 միլիարդ դրամով։ Պարոնայք, կառավարություն ձեր արածը վարքային տնտեսագիտության մեջ հստակ սահմանում ունի, կոչվում է փողի պատրանք, money illusion կամ illusia денег։ Խոսում եք փողի բացարձակ մեծությունից, բայց չեք անդրադառնում մի պարզ հարցին. արդյոք այդ մի քանի կոպեկը, որը դուք հատկացնում եք ծերին ու աղքատներին, իդեպ նաև աշխատող աղքատներին, իզորոյ է լուծել նրանց առջև ծառացած հիմնական սոցիալական խնդիրները։ Վերջիվերջո բոլորս ենք հասկանում, որ սպառողական գների աճի ազդեցությունը սոցիալապես խոցելի խավերի համար անհամաչափ ավելի մեծ է։ Հասկանում ենք, որ թոշակառուն գործազուրկը հաշմանդամը նվազագույն կամ նվազագույնից շատ չտարբերող աշխատավարձ ստացողի համար գնաճը ոչ թե 8.5% կկազմի, հաշվի առնելով այն զամբյուղը, որը նա սպառում է, այլ առնվազն կրկնակի ավել։
Հոկտեմբերին 23 թվականի համեմատած 22 թվականի հոկտեմբերի համեմատած 21 թվականի հոկտեմբերին հացի գինը ըստ պաշտոնական տվյալների աճել է 18.6%, ձավարեղենը 21%, մակարոնը 33%, հնդկացորենը 23.2%. Մսի և մրգի գնի աճին չեմ անդրադառնում, քանի որ երջանիկ ու բարեկեցիկ Հայաստանում միսը և միրգը շատ ընտանիքներ կարող են իրենց թույլ տալ միայն մեծ տոներով։ Այսպես է ստացվում, որ տնտեսական բումի պայմաններում աղքատությունն աճում է։ Իսկ արդյոք տնտեսական բում։ Կառավարության ներկայացած թվերը ցույց են տալիս, որ կա։ Առաջին կիսամյակի արդյունքներով գրանցվել է 11%-անոց տնտեսական աճ։ Այդ տնտեսական աճի 89%-ային կետը ապահովել են ծառայությունները։ Համաձայն բյուջեի նախագծի նոր տնտեսական իրողություններով պայմանավորված բարձր աճեր գրանցեցին ֆինանսական ապահովագրական գործունեության փոխադրումների, պայստային տնտեսության, կացության, հանրային սննդի կազմակերպման առևտրի, ինչպես նաև տեղեկատվության և կապ ենթաճյուղերում։ Հարցը առաջանում, իսկ որոնք են այդ նոր տնտեսական իրողությունները։ Պատասխանը շատ պարզ է։ Ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Հայաստան ժամանակավոր տեղափոխված ռուսաստանցի տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Սա է տնտեսական բումի գաղտնիքը։ Տնտեսական բումը պայմանավորված չէ կառավարության տնտեսական քաղաքականությամբ, այլ միայն արտաքին գործոններով, որոնց վրա կառավարությունն ազդեցություն չունի և չէր կարող ունենալ։ Պարոն, այդ կառավարությունը դուք ոչ թե տնտեսական աճ եք ապահովել, այլ պետական պարտքի աճ, որը ասել է աննախադեպ ռեկորդային մակարդակի։ Կառավարությունը հայտարարել է, որ ավելացել են ապրանքների արտանումն ու ներմուծումը։ Ակնկալվում է, որ 22 թվականին արտանումը և ներմուծումը կաճեն համապատասխանաբար 33.9% և 21.4%-ով։ Որպեսզի այդքան ապրանք ավել արտահանվեր, պետք է այս երկրում այդքան ապրանք արտադրվեր, ավելանային արտադրական հզորությունները։ Նոր արտադրական հզորությունների շահագործման մասին որևէ բարի լուր մենք ցավոք դեռ չենք ստացել։ Ու չէ հաշված վերջերս համակցված կերի գործարանի մասին, որը դեռ պարզը չի կա, չէր կարող ազդել իմ ասած թվերի վրա։ Կառավարությունը հայտարարում է, որ աջակցելու է արտանողներին ու արտադրողներին։ Այս պայեդրությամբ մոտ 1500 բեռնատար զմրսված են Վրաստանում։ Երրորդ անգամին զանգահարում են այնտեղ մնացած վարորդները և ասում են, որ Հայաստանի իշխանությունից որևէ աջակցություն չեն ստանում, չեն ստգում, որ իրենց թիկունքին երկիր է կանգնած։ Ահա այսպես ենք աջակցում արտանողներին և արտադրողներին։ Եվ վերջապես անդրադառնանք կառավարության 23 թվականի խոստումներին, քանի որ բյուջեն խոստում է 7% տնտեսական աճ։ Կառավարությունը հայտարարում է, կանխատեսված տնտեսական աճի հիմքում ընկած են կառավարության կողմից թիրախավորված տնտեսական ուժի, ներուժի բարձրացման ուղղված այնպիսի միջոցառումներ, ինչպիսիք են մեծածավալ պետական ներդրումների իրականացումը ենթակառուցվածքներում։ Ըստ այդմ, կառավարությունը 23 թվականին նախատեսում է կապիտալ ծախսել հասնել 547.6 միլիարդ դրամի։ Հիշեցնեմ, որ նույն խոստումը, բառացիորեն նույն խոստումը կառավարությունը տվել էր նաև անցյալ տարի այս օրերին։ Անցյալ տարի բյուջետավորելով կապիտալ ծախսերի համար 341.8 միլիարդ դրամ։ Խոսք տալը և խոստումը կատարելը տարբեր բաներ են։ Այս տարվա 9 ամիս ներդրությամբ կապիտալ ծախսերը դարձյալ թերակատարված են։ 9 ամիսների ճշգրտված պլանի նկատմամբ տնտեսական աճն ապահովող նախարարությունների կամ տնտեսական աճի նպաստող նախարարությունների կատարողականները կապիտալ ներդրումների մասով հետևյալն են։ Համապատասխաբար նշեմ, ուրեմն, տարեկան և 9 ամսվա պլանները։ Հ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն 36.1% և 54%։ Եթե պարոն Գրիգորյան միջազգային կազմակերպության հետ համագործակցության մասին էիք ասում, գոնե այս նախարարությունը բացարձակ մեծամասնությամբ թերակատարել է բոլոր միջազգային ծրագրերը։ Էկոնոմիկայի նախարարություն 25.5% և 48.5%։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն, չեմպիոն են 26% և 28.4%։ Բարձր տեխնոլոգիաները համարվում են մեր տնտեսության լոկոմոտիվը, կատարողականը 28.4% 9 ամիսների պլանի համար։ Հիմա այս պատկերը տեսնելուց հետո ինչպես հավատան կառավարության խոստմանը, թե 23 թվականին կապիտալ ծախսերը կիրականացնեն
ինչպես է պլանավորվածը եւ վերջին դիտարկումը կառավարության բյուջե կառավարությունը բյուջեի նախագծում գրել է Հայաստանը կառուցողական երկխոսություն է վարում Ադրբեջանի հետ հարաբերությունների ընդհանուր կարգավորման երկու երկրների միջև սահմանազատման եւ սահմանային անվտանգության ինչպես նաեւ տարածաշրջանային տնտեսական կապերի եւ տրանսպորտային հաղորդակցության ապա շրջափակման ուղություններով Համատում ենք կառավարության ղեկավարի եւ իշխանության այլ ներկայացուցիչների վերջին ելույթների հետ։ Պարոնակ, կողմնորոշվեք, Ադրբեջանը կառուցողական գործընկեր է, թե ցեղասպան պետություն։ Ամփոփելով վերագրյալը հայտարարում ենք, որ Հայաստան դաշինքի համար 2023 թվականի բյուջեն իրատեսական չի դիտվում եւ ըստ այդմ անընդունելի է։ Շնորհակալություն։ Ագրի գործընկերներ